Խոսվում է այն մասին, որ Ծառուկյան դաշինք և վարչապետի դեպքում ելքի միջև բանակցությունները դադարեցվել են կապված նախարարների պորտֆելների հետ և սահմանափակվել են միայն կառավարության կազմում ներկայացուցիչներ ունենալով։ Ես նման տեղեկատվությունը համարում եմ սխալ։ Ես կարծում եմ, որ բանակցությունները շարունակվում են։ Այս պահին ես որևէ բան ասել չեմ կարող, որովհետև առաջին չունեմ դրա իրավասությունը, երկրորդ տեղյակ չեմ բանակցությունների բովանդակությունից։ Ես հասկանում եմ, որ շատ մարդկանց, շատ քաղաքական ուժերի, շատ կենտրոնների շատ հարմար է ամենտեղ եւ անընդհատ փնտրել խնդիրներ, փնտրել պրոբլեմներ, փնտրել ինտրիգներ։ Մենք աշխատում ենք նորմալ, համագործակցում ենք նորմալ։ Ինչ վերաբերում է մարզպետներին, ես նորից եմ կրկնում, ես բանակցություններին չեմ մասնակցում, ուստի որևէ բան այդ ուղղությամբ ասել չեմ կարող, բայց վստահաբար մեկ բան կարող եմ ասել. Եթե որևէ հստակ պայմանավորվածություն լինի, մեր հարգարժան լրագրող գործընկերները այդ մասին կիմանան։ Իսկ ով է մասնակցում, Տիկին Զորաբյան, եթե դուք չեք մասնակցում։ Բանակցությունները տանում է անձամբ մեր կուսակցության ղեկավար Գագիկ Ծառուկյանը, եւ դա միանգամայն նորմալ է։ Իսկ նախընտրական շտաբեր բացում է ԲՀԿ-ն նման գրառում։ Մենք այդ հարցն էլ երկու օր է անընդհատ շրջանառվում է։ Բարգավաճ Հայաստանը այն կուսակցությունը չէ, որը սկսում է աշխատել ընտրությունից ընտրություն։ Մեր բոլոր տարածքային գրասենյակները բաց են եղել եւ բաց են այս ընթացքում, այս օրերին, այսօր երեկել վաղներ եւ առաջիկայում էլ մենք հանդիպում ենք մեր տարածքային կառույցների հետ ամենօրյա ռեժիմով, ինչպես հանդիպել ենք 3, 1 ամիս առաջ եւ 10 օր առաջ, եւ քննարկում ենք մեր ուսակցական ընթացիկ աշխատանքային խնդիրները, որովե սենսացիա, որ ամեն օր ես, իմ գործընկերները, մեր տարածքային պատասխանատուները հանդիպում ենք մեր տարածքային կառույցների պատասխանատուների հետ, չկա եւ չպետք է փնտրել։ Դա մեր ամենօրյա աշխատանքն է ընտրությունների հետ կապված, եւ երբ վարչապետն ասաց 6 ամսից միջև 1 տարի, դուք ինչպեսի ժամկետ եք ռեալ համարում, եւ որքան որ ծնվում է, արդյոք դա նաեւ չի կարող ապնվնաս հասցնի այսօրվա իշխանության մաս կազմող ուժերը։ Մենք բոլորս պիտի հասկանանք, որ երկրում ստեղծված է ոչ ստանդարտ քաղաքական իրավիճակ, որի իրավական հանգուցալուծումը մեկն է՝ արտահերտ խորհրդարանական ընտրություններ։ Մենք ասում ենք, Բարգավաճ Հայաստանը հենց վաղն է պատրաստ է գնալ արտահերտ խորհրդարանական ընտրությունների, բայց մենք նաև հասկանում ենք, որ մինչ ընտրությունները մենք իրավական մի քանի խնդիրներ պիտի լուծենք։